Իսկ ես ուզում եմ հիմա խոսել Միզորի նահանգում ընտրությունը, այս Միզորին եք տեսնում այստեղ։ Միզորի նահանգը 8 ներկայացուցիչների տան անդամ ունի եւ 2 սենատոր, բոլոր նահանգները 2 սենատոր ունեն։ 8-ը մինչև այսպես է Միզորին միցև ավել ռիփաբլիկան նահանգ է, ինչպես օրինակ Նյու Յորքը դեմոկրատական է, Ֆլորիդան, Տեքսասը ռիփաբլիկան նահանգ է, սա նաև ռիփաբլիկան նահանգ է։ Միցև էր այդ գիտեք քարտեզի վրա գծում են որտեղ ինչպես քաղաքի փողոցները ինչպես ներառ։ Հիմա նախագահ Թրամփը երբ աշխատանքի եկավ ասաց, որ մեծամասնություն նահանգները ղեկավարները ներկայացնի տուն նահանգային ղեկավարները ներկայացնում սենատը ռիփաբլիկաններ են 20 դեմոկրատական կա մոտավորապես մի 26 ռիփաբլիկան կա մնացածը խառն է թե ռիփաբլիկան կա թե դեմոկրատ կան ամենայն դեպս սկսեցին գծագրել այնպես որ դեմոկրատները չընտրվեն այդ ռիփաբլիկան նահանգներում Կալիֆոռնիան նույն արեց, այնպես գծագրությունը, որ տարածքը ով ներկայացնի, որ դեմոկրատները ընտրվեն, այսպես սկսվեց։ Հիմա այս նահանգում նաև կատարեցին այդ աշխատանքը, նախապես 6 ռիփաբլիկաներ, 2 դեմոկրատ, հիմա այնպես են գծագրել, որ 1 դեմոկրատ ավել չընտրվի այստեղ։ Իսկ ես հիմա ուզում եմ անցնել առաջ եւ խոսել 210 ֆրիվեյի վրա accident-եր ունեցել մեքենա 2 խոշոր տրակներ, որ 3 մասամցից ցույց էի տվել freeway-ը դեպի արևմուտքը westbound, այսինքն պատկերացրեք Pasadena-ից որ գալիս են գնան Valley եւ այլն, այսպես փակվել էր freeway-ը դժվար 1 lane թողեր էին, եթե այդտեղ եք երևի դժվարություններից անցկացիք, այսօր կարողացան հեռացնել ինչ որ պատահերն է մաքրել տարածքը եւ freeway-ը եկավ իր նորմալ այդ դրությանը որ օգտագործելի դարձավ նորից այստեղ տեսնում եք ես նաեւ ուզում եմ հիմա խոսել որ այս երկիրը շատ ծախսում է քան թե ինչ եկամուտ ունի պարտք է վերցնում այս երկիրը որպես կարողանա շարունակի Պարտք է վերցնում Չինաստանից, Անգլիայից, մարդկանցից, նրանք որ գնում են բանդ կառավարությունը հայտարարում է բանդ է առաջարկում, արդյոք վերցնում են կառավարության այդ թղթիկը եւ տոկոս են ստանում։ Հիմա նախագահ Թրամփ ասել էր, որ դա անընդունելի է, պետք է այս պարտքը իջես։ Բայց հիմա իր առաջին նստաշրջանում ավել պարտք եղավ Բայդենի ժամանակ առավել պարտք վերցրեց այս երկիրը ու ծախսեց եւ հիմա իր նստաշրջանում նաեւ մոտարապես մոտենում է 2 տարվա լինի 1 տարի նախագահը 8 ամիս է 7 ամիս է որ նախագահ է դարձել խիստ պարտք այս երկրի այսինքն ավել երկիրը շատ է ծախսում որովհետեւ պատճառները շատ են, մեկ որ Իրանի պատերազմը, մինչ հիմա 37 մոտարապես 45 օր առաջ 37 բիլիոն կամ միլիարդ ու կես ծախսեն են եւ հիմա 70 բիլիոն նախագահ ուզում է, որ առավել ծախս։ Ես մի բան պիտի բացատրեմ, այդ մոտարապես 50-ից 60 հազար զինվորականներ կան, որ Օման օվկիանոսում այդ տարածքում Իրանի հարավային շրջանում ամերիկյան զինվորականները այնտեղ են։ Մեկը ասում էր, որ զինվորականները ինչպես ծախսուն են, որովհետև օրինակ Լինքոն նավը, ռազմանավը, որ 5000-ից ավել զինվորական կա, ընդհանուր ասացի 60000 զինվորականներ կան այդտեղ այդ տարածքում։ Սրանք 272 օր զինվորականներ այդ նավի մեջ են եղել։ Երբ որ նավերի մեջ են, ռազմանավերի մեջ են 35-ից 40 օր ամերիկան ամենտեղ ռազմանավեր ունի աշխարհով
Չինաստանի սահմանի մոտ ունի, Վիետնամի մոտ ունի, ահա այսպես կարծեք Կանադայի մոտ ունի, ամենտեղ նավեր, ռազմանավեր ունի, այդ զինվորականները 30-ից 45 օր որ նավի մեջ են, հետո մոտենում են ծովափին, այս աշխատող զինվորականները հանգիստ ունեն, գնում են ժամ են անցկացնում, հետո վերադառնում են նավի մեջ, այսպես, իսկ եթե պատերազմում մասնակցել են, անընդհատ պետք է ուշադիր լինեն, առավել ծախսի է նայում այդտեղ, առավել պետք է վճարեն, եւ գիտեք այդ Լինքոն նավից երկու հոգյուզմին օվկիանոսը թռնային, որտեղ 272 օր նավի մեջ մնացել են, ոչ միտեղ չեն շարժվել, հոգեխանգարումներ էին ստացել, մեկը իրեն գցել էր ծովի մեջ էր գցել, կարողանում են փրկեն իրեն։ Նախագահը իհարկե Թրամփ ասում է, սա երկար ժամանակ չի 272 օր, բայց ամենայն դեպս Washington ռազմանավը եկավ փոխարինելու, որ այդ Լինքոլնը վերադառնա Ամերիկա, այդ նավը, ամենայն դեպս այս ծախսը հիմա Ամերիկան պարտք է վերցնում, որ պատերազմի մասնակցի ուրիշ հարցեր, ամենայն դեպս այդ Ամերիկայի պարտքը հիմա 40 տրիլիոնի ասեք, Ամերիկայի gross domestic product-ը 30 տրիլիոն, այսինքն իր լրիվ 30 տրիլիոն, այսինքն մարդիկ ինչ գումար, որ այս երկրի մեջ ծախսում են, ես սեղան եմ առել, դուք գնացեք ճաշ եք առել, մյուսը առևտուր է արել, ինչ որ մեքենա է գնել, երբ որ այդ բոլորը հաշվում ենք, պատկերացրեք 32 տրիլիոն է, իսկ այս երկրի պարտքը այդ բոլոր գումարից ավել է հիմա 40 տրիլիոնի ասել։ Ես ուզում եմ անցնել առաջ ու եղանակի մասին խոսել, մեզ մոտ շոկ է, բայց եւ այնպես 100 աստիճան, այսինքն 40 աստիճանից ներքև է այս տարածքում, կամ մոտ է 40 սանտիգրադի, 104-ը 40 սանտ։ Իսկ արևելյան նահանգներում խիստ դժվար կացության մեջ են, այստեղ ես ուզում եմ ցույց տալ ձեզ, սա ինչ որ տեսնում եք Փենսիլվանիայի հյուսիսում է տեղի ունենում, տեսեք թորնեդո, անձրևներ չտեսնված, խիստ անձրևներ է տեղի ունենում եւ միլիոնավոր մարդու վտանգի առաջ են կանգնած I-95, այնտեղ շատ կարևոր freeway է, կապում են նահանգները իրարու, այդտեղ դժվար կացություն, տեսնում եք ինչ տեղի ունենում եւ նրանք որ այդտեղ են ապրում ուշադիր պիտի լինեն, տեսնում եք ծառերը վայր են ընկել, շենքի վրա են ընկել, մեկ հոգի մահացել է եւ storm, տեսնում եք այստեղ խիստ սվիր թորնեդո, որ դուք եթե արևելյան նահանգներում ապրում եք, ուշադիր եղեք, որովհետեւ դժվար կացություն կա, իսկ հարավային մասը հարավ-արևելքը ի հակառակ, որ այստեղ այսքան անձրև է տեղի ունենում, այստեղ տեսնում եք flood, հեղեղ է տեղի ունենում այստեղ, իսկ ավել ներքևում, սա հյուսային մասն է արևելյան շրջանների, ասացի հեղեղ եւ այլն, իսկ ներքևում խիստ տոտ է, շատ շոկ է այնտեղ եղանակ։ Եվ որ հեղեղը տեղի ունեցել, այսպես տեսնում եք նաև դժվար կացության է դրել ժողովրդին, ինչ որ այստեղ օրինակները տեսնում եք, բայց հարավային մասը, Ֆլորիդայի շրջանները, Տեքսասի մի մասը ջերմաստիճանը հասել է 114, 108, այսինքն 40 սանտիգրադից անցած է 45, 44 այդպես։ Ես ուզում եմ հիմա խոսել մեկ ահավոր վատ accident է ցույց տամ Փենսիլվանիայում 3 տեղի ունեցող, եթե մահացու accident է ցուցադրեմ, որը մեկ օդանավ իջնելից է լինում, տեսեք, մեկ հելիկոպտեր բարձրանալիս է լինում, այսպես տեսնում եք, այս օդանավը հելիկոպտերը մի քիչ բարձրացել, հելիկոպտերը պոլիսի հելիկոպտերը եւ ուրեմն տեսնում եք այսպես
Պոլիսները փոքրիկ վերքեր են ունենում, բայց մեկ դոկտոր, որ այդ օթանավի մեջ էր, որ հաճախ գնում էր մարդկանց օգնելու, այսպես նաև այդ մահանում է, ուրեմն օթանավի մեջ անձը մահանում է, deadly collision, այս դոկտորն է, ում որ տեսնում եք, եւ ինքը տեսեք նորից հաճախ գնում էր ուրիշների օգնելու, այսպես, բայց եւ այս դոկտորը accident ունենում Պենսիլվանիա նահանգում տեղի ունեցող մահանում է այս դոկտորը։ Ես պետք դադար վերցնեմ, դադարից հետո վերադառնամ շարունակեմ մի կին ամերիկացի, որը ուզում է ծայրահեղ իսլամներին միանա, հետո տեսնենք ինչ է պատահում, իսկ ծրագիրը Բրբանկում դպրոց գոյություն ունի։ Իրենց դասավանդումները սկսել են, բոլոր դասարանները զբաղված են։ Իսկ միակ դասարանները, որ Բրբանկ High School-ում է տեղի ունենում, Բրբանկ High School-ը, գիտեք, Հարվարդ եւ Գլենոքս փողոցի հատման կետում է գտնվում, քիչ հետո հասեն կտեսնեք ամեն ինչ այդտեղ կտեսնեք, եթե դուք ցանկանում եք անգլերեն սովորել, անգլերեն բնավ չգիտեք, ուզում եք անգլերեն սովորել, տարական անգլերեն չգիտեք, խոսել, գրել, այսպես, անգլերեն եք ուզում սովորեք, անվճար սովորել, այդտեղ դասավանդումները տեղի ունենում, դասարաններ ունեն, որևէ մագարտակի գիտեք, կարող եք անգլերեն սովորելու համար գնալ այդտեղ, անվճար է բոլոր դասավանդումները, Կալիֆոռնիայի նահանգը վճարում է, որ դուք անվճար կարողանաք այնտեղ սովորել, ուսում ստանալ, անգլերեն տիրապետեք, որպեսզի ավելի լավ աշխատանքներ գտնեք։ 18 տարեկանի չափածների համար է, 18 տարեկան միջև քանի տարեկան, որ կա 100 տարեկան կարող եք գնալ հաճախել սովորել անգլերեն այս դպրոցում, անվճար։ Ծրագիրը հովանավորում է Երևան Post-ն է հովանավորում ծրագիրը։ Ծանրություն եք Հայաստան ղրկելու, մի փանդի $2.99 է օթանավով, նավով մի ծանրոցը գնեք, համահավասար ծանրոցը անվճար ձեզ համար կտանեն Հայաստան, նաև գումար կարող եք փոխանցեք, եթե դրամ փոխանցեք 1%, իսկ եթե դոլար ուզում եք փոխանցեք, մի քիչ ավել է, ուրեմն դոլարը տարբեր է դրամ, որն եք ուզում փոխանցեք, իսկ նաև կահկարասիկ ունեք, շկաֆ ունեք, ինչ որ ունեք, ուզում եք գնաք Հայաստան բնակվեք սրանից հետո, կամ ուզում եք ղրգեք ձեր ազգականներին, ինչ որ ունեք, իրենք կարող են ձեզ համար տեղափոխեն, սա Երևան Post-ի ծառայությունն է։ Court Furniture հովանավորում է ծրագիրը, Court Furniture գտնվում է Գլենդելում, գտնվում է Central եւ Myrtle փողոցի հատմանկետում, Orange County-ում, Yoklait եւ 405 Freeway-ի հատմանկետում, Santa Ana-ում ունեն, Oregon նահանգում, Washington նահանգում, Washington քաղաքում, New York-ում, Ֆլորիդայում, ամենտեղ Court Furniture խանութներ ունի, գրասեղան, սեղան, աթոռներ եւ նաեւ նոր մատրես է գնում, տարատեսակ մատրեսներ ունեն ձեզ առաջարկելու այցելեք Court Furniture։ Շահին Թուրն է հովանավորում ծրագիրը, եթե Բրազիլիա, Պարագուայ եւ Արժանտինա պիտի շրջակայության եք ուզում գնալ 11 օր $3,890 է զանգարեք, նաեւ եթե Եվրոպա այցելության գնում եք, որտեղ Իսպանիա եւ Պորտուգալ կարող եք գնալ այնտեղ 10 օրվա համար $3,690 զանգահարեք ձեր տեղերը ապահովելու համար։ Մարգանյան փաստաբանական գրասենյակն է հովանավորում, եթե վարձակալ եք, վարձել եք ապարտման, պետք է մաքուր լինի, բնակելի լինի, եթե միջատ կա, մրջուն կա, մուկ կա, դա բնակելի չի, ձեզ պիտի հատուցում տա։ Փաստաբանի հետ խոսեք, դուք ոչինչ չեք վճարում։ Կալիֆոռնիայի որևէ քաղաքում ապրում եք, ոչ մեկ գումար չեք վճարում, եթե հաջողի գումար վերցնի ձեզ համար, հետո իրեն կվճարեք, կվերադառնաք։
Նյու Յորք նահանգի մայրաքաղաքը այդ Ալբանի փոքրիկ քաղաք է այնտեղ մայրաքաղաքն է համարվում Նյու Յորքի մի կին որը ISIS ծայրահեղ իսլամական խմբերի հետ կարողանում է կապվի կամ ցանկություն ունի ավելի շուտ կապվի FBI-ը կարողանում է իր հետ police FBI-ը կարողանում են կապ հաստատեն իրեն հետ եւ խրախուսում են ինչ որ ասում են ասում են չէ լավ է այսպես խոսքեր իրեն ասում են ուրեմն ինքը իրենց բացատրում է որ գնացել է Home Depot ինչ որ հարկավոր է գնեն է որպեսի գնա Նյու Յորքի այդ մայրաքաղաքում կառավարական շենքը ռումբ տեղադրի պայթեցնի եւ ինչքան ավել կարողանա մարդ սպանի այդտեղ այդ իր հետ որ խոսում են կարծում է որ իրեն համագործակցողներ կամ իրեն գաղափարի հետ այսպես աշխատողներ մարդկանց հետ կարծում է խոսում է բայց քանի որ ոստիկանությունը կարողանում է կապվի իրեն հետ ուրեմն այսպես ասացի որ ասում է որ ուզում եմ ինչքան կարելի ավել շատ մարդ սպանեմ այդտեղ Նյու Յորքի այդ Ալբանի մայրաքաղաքում Ջեսիկա Բոյի այստեղ տեսնում եք իրեն գնում է նկարում է տարբեր տեղեր նկարում է տարօրինակ հագուստ է ակել սև հագուստ է ակել որ մեկը չճանաչի որտե իրեն բայց հիմա այնպես ասացի իր կապը լինում է տեսնում եք հիմա տատ են բացարել այս կնոջը դեմ ձերբակալել են տեսնում եք գնացել է Home Depot-ում է որ մեխեր է գնել electrical tape տեսնում եք բատերիներ է գնել որպեսզի կարողանա այդ ռումբը պատրաստի եւ նախապես 5 անգամ գնում է ամեն ինչը ուսումնասիրում է նկարում է որ տեսնի այդ շենքը որ ժամին ինչ անի ինչպես անի այսպես ռումբը տեղադրի Նյու Յորքի մայրաքաղաքում այսպես այս կնոջ տեսնում եք բայց երբ ամեն ինչ արում մայիսի 28-ին արդեն երթվեր էր որ ծառայի ISIS-ի ծայրահեղ իսլամների խմբակցությանը ծառայի եւ 3 undercover ոստիկաններ ասացի informant կարողանում են իր հետ այդ կապը ստեղծեն այս կնոջ հետ բոյի հետ կապը հաստատում են եւ ինքը կիսում է իր ծրագիրը այդ կնոջ դեմքը տեսակ քիչ առաջ այս այդ կինն է ինչ որ ծրագրում էր բոլոր այդ այստեղ տեսնում եք հետո փողոցում այս հագուստներն հագնում ամենայն դեպս կարողանում են կանխեն այս ոչրագործությունը ձերբակալեն անձին եւ տատի պիտի տրվի ինքը այսինքն convert կամ դավանափոխեր եղել 5 տարի առաջ է դավանափոխ եղել բայց հիմա մտածել էր որ երևում է հետևում էր իսլամական քարոզչությանը եւ ամերիկացիների հետ այսպես դեմ էր դուրս եկել եւ Աստծուն շնորհակալ է եղել երբ որ դավանափոխ է եղել իհարկե որ սեպտեմբերի 11-ի դեպքի համար եւ այսացի FBI-ի ոստիկանները կարողանում են գախնի օրինիներ հետ կապեր ստեղծեն եւ մտածում են ռումբ տնի եւ կարողանա ինչքան կարող է ավել սպանի սենատորները ներկայացնի տան անդամներ Նյու Յորքի իհարկե նահանգային եւ ասել էր որ ես գիտեմ որ վերջը երբ որ կարծում եմ որ կատարի բոլոր այդ պետք է իրեն դատավարություն լինի իրեն բանդ տեղադրեն գիտեր անձամբ որ այդպես դեպք է լինելու ես մի դադարվեցնեմ նախագահ Թրամփին վերաբերող նյութերից ներկայացնեմ ծրագիրը այսինքն հովանավորում է Փիզա-Արտինի Բերբանկում հովանավորում է ծրագիրը եթե մի փիզա պատվիրեք այնտեղ որևէ չափի համավասարը 50% զեղչ կստանաք Փիզա-Արտինի գտնվում է Գլենոքս փողոցի վրա Բերբանկում անմիջապես Գլենդելի արևանության
դոկտոր Թավանսի աչքի վիրահատող բժիշկն ովանավորում ծրագիրը գրասենյակներ իրենը գտնում են Գլենդելում, հեռախոս տեսում եք Փասադինայում եւ Orange County-ում, Orange County-ին փոքրիկ county է, որևէ տեղում Orange County բնակվում եք այս հեռախոսը համարին զանգարեն իրեն հանդիպեք, եթե ագնոցի կարիք ունեք, աչքի ցավեր ունեք, ջուր է ուզում աչքից, ուրիշ նեղություններ կա աչքին վերաբերող այս 31 տարվա փորձառություն ունեցող բժիշկ է իրեն հետ խորհրդակցեք։ Ծրագիրը հովանավորում է Serpro ընկերությունն է հովանավորում։ Serpro ընկերությունը ձեզ առաջարկում, եթե շինարարություն եք կատարել, լուրջ պրոֆեսիոնալ մաքրման կարիք ունի, ADU եք պատրաստել, պրոֆեսիոնալ մաքրման կարիք ունի, հրդեհ տեղ ունեցել ձեր տանը, պրոֆեսիոնալ մաքրման կարիք ունի, զանգարեք այս հեռախոսը համարին խոսեք իրենց հետ կվերադառնա։ Ամերիկայի ամենախոշոր ռազմանավներից մեկը այս Էբրահամ Լինքոն ռազմանավը 5000-ից ավել զինվորականներ ունեին 272 օր այդ Օման ծովի մոտ Իրանի հարավում եւ գիտեք Իրանի բոլոր այս հարավային սահմանները փակել են ոչ մի նավ չի կարող մոտենա ոչ մի նավ այդտեղից չի հեռանում իսկ հիմա նախագահ Թրամփը երբ որ այդ բանակցությունները արդյունք չտվեց ինչ որ որոշ համաձայնագիրին ստորագրել որ ամերիկան 300 բիլիոն տրամադրի Իրանին որ այդ վնասները ինչ որ ռմբակոծումներ ամերիկան եւ Իսրայելը արել էին որ կարողանան վերականգնեն այդպես համաձայնագիր հիմա երկու կողմն էլ ասել են դա չեղյալ համարվում Իրանը ասել է որ Իրանի ղեկավարությունը մինչև այն ժամանակ որ Թրամփը նախագահը էլ չենք ուզում բանակցենք որովհետեւ վստահելի մարդ չի սուտասան է եւ փոխում է ամեն ժամանակ իր միտքը փոխում է Ամերիկան նաեւ Թրամփը հիմա ասում է որ այնպես ճնշում է բանացնելու եւ ասել է որևէ երկիր հարաբերություն հիմա մասամբ հարաբերություն ունեին օրինակ Չինաստանը 10 բիլիոն ոչ նավթային 90% միաժամանակ Իրանի նավթը վաճառվում է Չինաստանի այսինքն ինչ որ նավթ ունի Չինաստանին էր վաճառում եւ բացի դա 10 բիլիոն բիզնես ունեին Իրանի հետ իսկ Հնդկաստանը 17 բիլիոն բիզնես էր անում Իրանի հետ իջեցրել է 1.6 բիլիոնի 1.63 բիլիոնի այդքան իջեցրել է հիմա որոշ երկրներ նաև United Arab Emirates որը Իրանի հարավում գտնվող կղզիներից է թերակղզի այդ տարբեր կղզիները բիզնեսներ ունեն որտեղ ամենամուտիկն էր նրանք լրիվ ասել են էլ բիզնես չեն կանելու այստեղ մնում է 3 երկիր որ Թուրքիան Իրաքը եւ նաեւ Պակիստանը այս երեքը սահման ունեն Իրանի հետ իրենց ասել որ բիզնես մի կատարեք դժվար է որ անդրադառնան որ բիզնես երկիրը կատարում է թե ոչ ավել դժվար է մնացածը որտեղ դրսի երկրներն են Հնդկաստանը, Չինաստանը, ուրիշ երկրներ Վիետնամ եւ այլն հեշտ է կոնտրոլ անել որ բիզնես չանի բայց այդ երեքին մի քիչ դժվար է այդ կապը ես հիմա այստեղ ուզում եմ ցույց ցուցադրել այստեղ տեսնում եք այդ ռազմանավը պետք է հետ վերադառնա փոխարեն Ջորջ Վաշինգտոն ռազմանավը համահավասար ռազմանավը վերադառնալու է այդ տարածքը տեսնում եք երբեմն հրթիռ է գալիս Իրանից դեպի ուրիշ երկրներ իսկ Ամերիկայի տեսեն treasurer-ն է ում որ տեսնում եք այստեղ որ ասում է որ խիստ որևէ կերպ որևէ գումար Իրանը ոչ մի երկրի հետ թույլ չենք տա որ փոխանակի ուրեմն
այսպես ճնշման տակ են ուզում առնել երկիրը, որպեսի որևէ գումար չմտնի Իրան։ Եթե որևէ գումար չմտնի, դժվար կլինի վերջիվերջո կառավարության աշխատողներ կան, մարդիկ են ապրում եւ ոչինչ, եթե չկարողանա Իրանը իր եկամուտը նավթից է եւ ոչ մի երկրի թույլ չտան, որ բիզնես կատարի Իրանի հետ, սա ասում է գանձապահը այս երկրի treasurer-ն է ասում, որ խիստ հետևելու են եւ տնտեսապես ասում է պետք է Իրանին գոյությունը դժվարության մեջ տնեն։ Այստեղ տեսնում եք, ասում են որևէ երկիր, որևէ ֆինանսական կապ ունենա, բիզնես ունենա, օդանավակայանով կապեր ունենան, որևէ կառավարության հետ կապ ունենան եւ դա տնտեսապես այդ երկիրը կամ այն ձիգ, որ կապ հաստատեն Իրանի հետ ֆինանսապես, բիզնեսային, նախագահը գրում է իր social media-ի վրա, որ խիստ պատժականները նկատի առնելու պատժելու են։ Փոխնախագահ նաև այսպես սպառնում է այդ տնտեսապես պետք է անպայման ճնշել Իրանին, որպեսի ավարտի բերեն այս հարցերը, որ նախագահը կրկնում է, որ Իրանը ատոմական ռումբ չի կարող ունենա։ Ես հիմա ուզում եմ շարունակել ու խոսել Հերի եւ Մեգանի մասին։ Հերի եւ Մեգանը թագավորի Չարլզի զավակներ, որ 2025 գնաց էին Անգլիային ապրում։ Ու այնտեղ էին 6 տարի այնտեղ էին, ունեն 2 զավակներ ունեն։ Հիմա ասում են ուզում ենք հետ վերադառնանք Ամերիկա, այսինքն Անգլիա, Ամերիկային ապրում, հետ են ուզում վերադառնան Անգլիա, այնտեղ բնակվեն, այնտեղ ապրեն։ Այստեղ Մոնտեսիտո, որ Սանտա Բարբարայից հետո այդտեղ էր 14 միլիոն այդ տարի 2020-ին բնակարան էին գնել խոշոր տարածքով, այդտեղ էին մնում եւ անընդհատ քննադատեցին Հերին եւ իր կինը քննադատում էին թագուհուն այն ժամանակ, հետո իրեն հորը, եղբորը բոլորը քննադատում էին, այսպես անհարգի խոսքեր իրենց ուղեցին, գիրք գրեցին, այսպես գնում էին տարբեր հարցազրույցների, ինտերվյուների մասնակցում, որպես հետաքրքիր, գիտեք, Անգլիայի թագավորությունը միշտ հետաքրքիր է, աշխարհը հետևում է, որ ինչ է կատարվում, թագավորները, թագաժառանգները կամ պալատականները ինչպես են ապրում, որտեղ են գնում, ինչ են անում, միշտ աշխարհով մեկ հետաքրքրվել են։ Ուրեմն գիրք գրին այսպես։ Հիմա թվում է էլ այդ հետաքրքրությունը իրենց մոտ չկա։ Հիմա իրենց այստեղ իհարկե այս երկրում նախագահ Թրամփի խորհրդատուներից մեկը Միլլեր, այդ Միլլերի կինը իհարկե ասում է, որ իրենք ասեն են, որովհետև Թրամփը նորից վերադարձավ նախագահ եղել, մենք էլ այստեղ չենք ուզում ապրենք, ուզում ենք հետ վերադառնանք Անգլիա։ Հիմա ես այստեղ ուզում եմ ցույց տալ, այստեղ այս Հերի եւ կինը այդպես են արտահայտվել, այսպես սա 2025-ին էր անգամ հարցազրույցեր ունեցել Հերին եւ քննադատում էր եղբորը մայրի հայրիկին եւ նրանից առաջ երբ որ թագուհին սաղեր թագուհուն նաեւ այսպես տեսնում եք երբ ամուսնացան Անգլիայում իսկ մի կարճ ժամանակ հետո թողան հեռացան այստեղ տեսնում եք Օփրայի հետ անգամ իր կինը հարցազրույց ուներ լրիվ քննադատեց պալատականներից այստեղ իրենց բնակարանում Մոնտեսիտո որտեղ որ ասում են Սանտա Բարբարայից մի քիչ են կողմ իսկ հիմա վերադառնալու են թագավորն ասել է իհարկե որ իրենց security համար կվճարեն տեսնում եք այդ գիրքերն ինչ որ գրերն էին գումար էին վաստակել երկու երեխա ունեն իրենց ապահովության համար
security համար կվճարի, բայց ոչ մի ուրիշ գումար իրենց չի հատկացնելու թագավորը ասեն է իր որոշումը սա է Անգլիա բնակվեն ապահովությունը կառավարությունը կհոգա, բայց մնացած ոչ մի գումար իրենց չի տալու։ Ես ուզում եմ հիմա խոսել մեկ անձնավորություն, որ ցես հաղորդել էի Ֆիլադելֆիայում մեկ մարդ, որ դիմակ է տնում, գնում էր կանանց եւ ասում էր արդյոք պատրաստ եք մահանալու, նոմա հեռախոս է ձեռքը, բայց այդպես էր ասում։ Առավոտը ժամը 5:30-ին, որ կանայք որ վազում են փողոցները, այսպես ահուսարսափ էր ստեղծել Ֆիլադելֆիայում այս անձնավորություն։ Բայց կարողանում են անցնենք առաջ, բայց կարողանում են անդրադառնալ այս դիմակ դրած, մասկ դրած անձնավորությունը ով է։ Այստեղ ամենայն դեպս տարբեր տեղեր էր գնում, տեսնում եք իրեն դեմքը աչում տեսնում եք եւ ահու սարսափ էր ստեղծել բոլորի մոտ 22 տարեկան է եւ հիմա պետք է իրեն տատի տան տեսնում եք այս կնոջը հետևում է եւ պատկերացրեք առավոտ ժամը 5:30-ին եւ are you ready to die արդյոք պատրաստ ես մահանաս ամենայն դեպս կարողանում են գտնել իրեն եւ հույսով արժանի պատիվը կստանա այդ իրենց սխալ աշխատանքի համար։ Ես մի դադարվեցնեմ, երբ վերադառնամ դադարից մեկ փոստաֆիսում աշխատող մարդու մասին խոսեմ, հետո շարունակեմ ծրագիրը հովանավորում է դոկտոր Parker Ջահանգիրն հովանավորում ալերժի ասմայով, եթե տառապում եք, այստեղ զանգարը Գլենոքս փողոց եւ Grand View-ի հատման կետի մոտ է, բայց Գլենոքս փողոցի վրա է գտնվում այս բժշկական կենտրոնը։ Հոլիվուդ պիանոն է հովանավորում ծրագիրը 98 տարի Հոլիվուդ պիանոն աշխատում է 600 դաշնամուր այնտեղ կա $1000-ից մինչև $500,000 դաշնամուրներ կգտնեք այնտեղ որևէ երկիր դաշնամուրը արտադրում իրենք օրինակներն ունեն եւ տասնյակ ունեն այսինքն այցելեք ծրագիրը հովանավորում է նաեւ Raffi's Market հովանավորում է ծրագիրը Raffi's Market գտնվում է Բրբանքում Գլենդելի արևանության պատրաստի ճաշ ունեն եթե դուք ժամանակ չունեք պատրաստելու այցելեք Raffi's Market եւ թարմ հաց են թխում նաեւ կարող եք օգտվել ծառայությունից կվերադառնա Ես այստեղ ցույց եմ տալիս եթե դուք նման այստեղ բլուբերի ծախում կա 10 աունսի այս ծանոթի մեջ է եւ ունեն 48 աունս եթե այդ տեսակներ ունեք մեկը տեսնում եք ելակը եւ բլուբերին է մյուսը բլուբերի է միայն այս տեսակը կրկնում եմ FDA-ն ասում է միայն այս այսինքն դուք որևէ բլուբերի ուրիշ տեղ ուրիշ կամպանի ունի կապ չունի ելակը ուրիշ տեղ ստրոբերին ուրիշ տեղ կա կապ չունի միայն այս տեսակը այսպես ծանոթի մեջ ինչ որ տեսնում եք այս տեսակ ասում են E. coli հիվանդությամբ կարող է վարակվեք չօգտվեք այս տեսակը միայն այս ընկերության արտադրանքի մասին է խոսքը ես ուզում եմ մի զարմանալի բան որ նախագահ Թրամփը եւ Մայքլ Քոհենը նախագահի անձնական փաստաբանն էր հիմա նախագահը շատ ուրիշ փաստաբանների հետ էլ աշխատում է որ փաստաբանական գրասենյակներ են բայց այս մարդը իր մոտ էր աշխատում մոտարապես 12 տարի իր աշտարակում Նյու Յորք որ այնտեղ նախագահ եղել է 12 տարի իր համար աշխատում էր եւ իր գրասենյակն էր իր գրասենյակի կողքին երբ որևէ խնդրեմ էր ունենում սա գնում էր լուծելու օրինակ նախագահին մեղադրեցին որ մեկ կնոջ հետ որը մարմնավաճառի գումար էր տվել հետո այդ 2016-ի նախքան ընտրությունը այդ բացահայտվեց հետո որ այսպես հարց է ինքը երբ որ շշուկը բարձրացել էր Թրամփ իրեն ուղարկեց
որ գումար առաջարկեց 130,000 իրեն տվին, մի ուրիշ կնոջ հետ հարաբերություններ ունեցել, մի քանի 100,000 նրան տվին, բոլորը ինքն էր կատարում այդ աշխատանքները։ Այդ 130,000 անգամ իր գումարից էր տվել, հետո նախագահը իրեն գումարը տվել էր։ Բայց ամենայն դեպս հարաբերությունը խզվեց, խիստ քննադատություններ արեց նախագահի դեմ, բացատրեց, որ ինչպես մարդ է, ինչպես հարաբերություն է ունեցել, միշտ խնդիրները ինքը գնացել է լուծել է, որ կինը չի իմանա, եւ այսպես հարցեր բարձրացրեց։ Բայց այդ որ 130,000 կաշառք էր տվել իր գրպանից, իհարկե հետո նախագահից ստացել էր այդ գումարը, իրեն դրա վրա դատի տվին եւ բանդ նշանակեցին, բանդ գնաց։ Եվ մինչեւ մի քանի տարի առաջ Թրամփը իրեն էր հայհոյում, ինքը Թրամփին էր հայհոյում, հիմա զարմանալիորեն, իհարկե հետո որ բանդից դուրս եկավ, ինքը դարձավ ռադիո հաղորդավար։ Թրամփին հրավիրել էր իր հետ խոսում են։ Թվում էր որ ոչինչ չի պատահել, ուրեմն այս մոտիկ բարեկամները դարձան խիստ թշնամիներ, գիրք գրեց անգամ այդ մասին, հիմա դարձել են մոտիկ բարեկամներ։ Երկուսին հարցնում են այս մասին, որ եւ հիմա ես եմ ցույց տամ, տեսնեք, որ ինչպես հայոյանք էին տալիս մեկը մյուսին, այստեղ տեսնում եք Թրամփ եւ ինքը նախապես իհարկե գովաբան, ինքը ասում էր կյանքս կտամ Թրամփի համար, այդքան հավատք ունեմ, այստեղ իրան տեսնում եք 2016-ին ասում էր Vanity Fair, երբ որ բացահայտումներ եղավ, հետո 2017-ից հետո այդ տարիներում ուրեմն խիստ քննադատեցին մեկը մյուսի, ասացի հայհոյանք, գիրք գրվեց, ամենայն դեպս անգամ մինչև հիմա կտեսնեք 2024 թիվն էր կարծեմ Թրամփը այստեղ 2019-ին էր որ իրեն քննադատում էր խիստ եւ հետո 2024-ին այս կինն է ինչ որ հարաբերություններ ունեցել Թրամփի հետ եւ Մայքլ Քոհեն գնացել էր այդ 130,000 գումար էր տվել իրեն եւ ուրիշների իհարկե իր անձնական փաստաբաններ գրասենյակը կպած իր այստեղ հիմա հանկարծ մոտիկ բարեկամներ դարձան տեսնում եք քաղաքականությունը ինչպես է վերջավորությանը ես ուզում եմ ձեզ ցույց տամ Նյու Մեքսիկոյում մեկ արջ գալիս է խոհանոցի մեջ այստեղ տեսնում եք արջինը մտել է խոհանոցի մեջ ու փնտրում է ուտելիք է երևի փնտրում ամենտեղ նայում է իսկ հետո դուրս է գալիս ու հեռանում է այսպես տեսնում եք ես պիտի դադարվեցնեմ երբ վերադառնամ դադարից հարցազրույց պիտի ձեզ ներկայացնեմ իսկ ծրագիրը հովանավորում է Դոկտոր Էբրահիմի հովանավորում է ծրագիրը, եթե թաթի վրա թաթի տակ վերք եք, հայլում եք շնչասպառ եք լինում, զանգարեք այս հեռախոսը համարին։ Գլենդելում 616 իսկ Գլենոքս փողոցի վրա է։ Անդրե Ղարիբյան փաստաբանն է հովանավորում ծրագիրը, եթե դուք bankruptcy պիտի ֆայլանեք, եթե հրդեհ է տեղի ունեցել ձեր տանը կամ բիզնեսի կենտրոնում, եթե accident եք ունենում, ավտովթար ունեք, այստեղ զանգարեք։ Ծրագիրը հովանավորում է Սոնաֆե տարիցների կենտրոնն է հովանավորում ծրագիրը, իրենք բաս ունեն, մինիբաս ունեն, ցես կտանեն ու կվերադարձնեն։ Անաշի գիֆտն է հովանավորում ծրագիրը, գեղեցիկ, պատարակախ եւ տանակ։ Սա $9.99 է, 12 կտոր, տարբեր տեսակ ունեն, ամեն մեկը $9.99 է, տարբեր գեղեցիկ կոթեր ունեն եւ գեղեցիկ պատարակախ եւ տանակներ են այցելեք Անաշե գիֆտ կվերադառնա Բարև ձեզ հեռուստադիտող բարեկամներ, դուք դիտում եք ABC TV ուղիղ եթեր հաղորդաշարը, որ սփռվում է երկուշաբթի մինչև ուրբաթ օրեր երեկոյան ժամը 9-ին, կիրակի առավոտյան ժամը 10-ին այս կայանում։ Այս ծրագիրը բոլոր ծրագիրը հեռարձակող այս ալիքի վրա սփռվում են Charter-ի 384 ալիքով, Spectrum-ի 1623 ալիքով, անթենայով 10.4 ալիքով եւ ABC.tv ձեր հեռախոսների վրա, ինտերնետի միջոցով, Facebook-ի միջոցով եւ YouTube-ով
կարող եք հետևեք բոլոր այն ծրագիրները, ինչ հեռարձակվում են այս ալիքի միջոցով։ Այսօր ես հյուր ունեմ տաղավարում ընդունել եմ մեկ անձնավորության, որ շատ հեռու անցյալում ներկա եղել այս տաղավարի մեջ եւ օգտակար է եղել ձեզ։ Իմ հյուրս է Հովսեփ Հաջիբեկյանը, որ ասացի նախկինում այստեղ է եղել Ֆարեսլանի regional director-ն է, մենեջերներից է համարվում Ֆարեսլանի եւ եկել է խոսելու ձեզ տարբեր հարցերի մասին։ Ֆարեսլանը գիտեք նաեւ парք է մեկ եւ եթե դուք կարող ուզում եք ծրագրել նախապես, որպեսզի եթե դուք կամ որևէ անձ հեռանում է այստեղից ընտանիքի վրա չծանրաբերվի այդ ծախսերը կարող են նախապես ծրագրեն, որ ինչ պիտի կատարել։ Բոլոր այդ հարցերը հիմա պետք է այսօր խոսենք։ Իմ հյուրս է, ինչպես ասացի, Հովսեփ Հաջիբեկյանը, որ Ֆարեսլանի մենեջերներից է։ Բարի եկեք այս ծրագրին։ Բարև ձեզ, պարոն։ Նախ խոսենք Ֆարեսլանի մասին, որովհետև ես գիտեմ 100 տարից ավել է Ֆարեսլանը աշխատանք ունի։ Քանի կենտրոններ ունի նախ Ֆարեսլանը եւ եթե կարող եք թվեք որտեղ է գտնվում, հետո անցնենք առաջ։ Շատ լավ։ Նախ շնորհակալություն, որ նորից տարիներ անց ինձ հյուրընկալում եք, շատ ուրախ եմ, որ այստեղ եմ։ Ուրեմն Ֆարեսլանը արդեն 1906 թվականից հիմնվել է։ 120 տարի։ 120 տարի այս տարի ունենք 6 մասնաճյուղ։ Ամենահայտնին, որ մեր հանդիսատեսները գիտեն, իհարկե Hollywood Hills, ասում են Burbank-ի Forest Lawn, դրանից բացի ունենք Glendale Forest Lawn-ը, որը իմիջիայլոց դեռ բավական ազատ տեղ ունի։ Շատերը կարծում են Glendale-ը տեղ չկա, փակվել է եւ այլն, ճիշտ չէ, բավական ազատ տեղ կա Glendale-ի Forest Lawn-ը։ Հետո ունենք Covina Hills-ը, դրանից բացի կա Long Beach եւ Cypress, որը այդ շատ մոտ են, եւ ունենք Palm Springs-ում։ Շատերը տեղյակել չեն, որ Palm Springs-ում նաեւ կա Forest Lawn, եւ այս 6 մասնաճյուղերն են։ Ես արդեն 16 տարի է Forest Lawn-ում աշխատում եմ եւ իմ աշխատանքը մարդկանց օգնելն է, որ ծանոթանան նախորոք գնելու ինչ հնարավորություն կա։ Այո։ Խնդրեմ, ուրեմն եթե նախորոք պլան անեն, ավել հարմար կլինի, չէ՞։ Այն իմաստով, այո։ Սերվիսը, դրանք բոլորը մի բաներ է, որ դու կարող ես ծրագրել։ Այո, շատերը երևի ծանոթ են, մարդկա չգիտի, որ կարող են նախորոք գնել, որ ինչպես դուք նշեցիք, ընտանիքի վրա հոգս չմնա։ Այո։ Եվ նախորոք գնելու առավելությունները մի քանիսն են։ Առաջինը ընտանիքը հիմա եք որոշում, քանի առողջ են մարդիկ, քանի, ինչ ասեմ, կենթանի են, քանի հնարավորություն ունեն եւ հնարավորությունը կամսեկանով վճարել։ Նույնիսկ հողի առնելու դեպքում հնարավորությունը կա առանց interest-ի, առանց տոկոսի եւ նաեւ կարող են նույնիսկ մաքսիմում 10 տարով financing անեն, այդ դեպքում կա տոկոս, բայց պայմաններ կան, խնդրեմ, կարող եք զանգահարել հեռախոսահամարով ավելի մանրամասների համար։ Թիվը կա 818-988-2222, հայախոս, եթե մեկի հետ կուզեք խոսել, խնդրեմ, այդ համարով կարող եք զանգեք եւ էդ էլ ասեմ, որ կա երկու մաս, մեկը հողն է, որ շատերը գիտեն, նախորոք գնում են, մյուս մասը նույնքան կարևոր սերվիսն է, արարողության ծախսերը։ Եվ հիմա էլ այդ երկու մասերը կարևոր են։ Հիմա էլ երրորդ մի բան ունենք, որ նոր մի բան է համեմատաբար, membership է, որ ցանկացած աշխարհի կետում, եթե մարդ դեպքը պատահում է մահանում է, օրինակ Հայաստանում, չգիտեմ, Լաս Վեգասում կամ Եվրոպայում հնարավոր է, ասենք, Աստվածչանի ճամփորդության ժամանակ դեպք պատահի, մեկ հեռախոսահամարով մարմինը բերում են հենց Los Angeles Hollywood Hills Forest Lawn, դա նոր բան է, շատերը դեռ չեն լսել, այս մի քանի տարի է, որ այս ծրագիրը կա։ Այո։ Ուրեմն կարող են իրենք նաև նախապես ծրագրեն, որ եթե դեպք պատահեց, այո, ապահովագրության պես մի բան է։ Իհարկե հուսով ենք այդպիսի բան չի լինի, բայց եթե լինի, ցանկացած աշխարհի կետից հետ կբերվեն Forest Lawn, այս ամբողջը արվում է, որ ընտանիքի վրա բեռ չմնա, ինչպես դուք ասացիք։ Վերջին վարքյանին ցավոք սրտի բոլորս մահկանացու ենք, մի օր պիտի լինի, բայց նախորոք գնելու դեպքում այդ բեռը ընտանիքի վրա չի մնում։ Մեկ հատ հեռախոսազանգ եւ ամեն ինչ արդեն կարգավորված է։ Իհարկե շատերը չեն սիրում սրա մասին խոսել, որը հասկանալի է, բայց շատ կարևոր բան է։ Բայց ճշմարտություն է բոլորին փախուստ չկա։
մի քիչ ուշ եւ շուտ, բայց դեպքը կլինի ամենայն։ Հուսով ենք ուշ, բայց չգիտենք։ Այո, ինչքան ուշ ավելի լավ։ Ան բոլորին ես հույս ունեմ, որ 100 տարից ավել կապրեն ու այսպես, բայց նախապես ծրագրելը ամեն ինչի նման ավել հարմար է։ Այո, առողջ պահեք ձեզ, լավ կերեք, մարզանքարեք ամեն ինչ, բայց այս մի բանն էլ մի մոռացեք։ Հիմա կանք խոսենք դուք ծրագիր ունեք Շիրազ ճանաչված ռեստորանում, դա հիմա լանչն է, ճաշել ներառված է։ Եթե ուզում եք գնաք, տեղեկություններ քաղեք, որ մանրամասը այստեղ ձեզ բացատրելու են, հեռախոսահամարը գրված է, եթե նախապես ուզում եք ձեր տեղը ապահովեք, զանգահարեք։ Անվճար է մուտքը, ասացի ճաշը ներառված է, անվճար, դուք կարող եք գնալ մասնակցել, չէ՞։ Այո, ուրեմն ասեմ, առաջին անգամ ենք անում հայ համայնքի համար, հայերեն պիտի լինի presentation-ը, հայերեն պիտի լինի, բայց նախորդ խնդրում եմ արձանագրվեք 323 250 8906 համարով, մյուս 3 շաբթի, այս գալիք ամսի 25-ին, ժամը 12-ին, բայց խնդրում եմ անպայման նախորդ, որ իմանանք ով պիտի գա, քանի հոգի Շիրազում կարճ կես ժամանոց այսպես presentation պիտի լինի, որ խոսեն պայմանների մասին, ինչ որ մանրամասների մասին, թե ինչպես կարող են մարդիկ նախորդ պլանավորել։ Այո, մուտքը ազատ է, կարևոր սա դուք ոչինչ չէ։ Արձանագրվեք նախորդ, բայց այո, մուտքը ազատ է, անվճար։ Մյուս հեռախոսահամարին ինչ որ տեսակ այստեղ, որի համարը մեկ անգամ էլ ցույց տանք, այդտեղ տեսնում եք 323 250։ Սա մինակ այս գալիք 3 շաբթի միջոցառման համար է գալիք 3 շաբթի։ Եթե հանկարծ չեք կարող այս մյուս 3 շաբթի, խնդրեմ սեպտեմբերին նորից կունենանք, դեռ օրերը կոնկրետ པարզ չեն, բայց հուսով եմ 3 շաբթի կտեսնվենք, պարզապես արդյոք արձանագրվեն մեր հանդիսատեսը։ Եվ այդ բացատրությունները լինելու է, ինչպես այստեղ ձեզ ասաց Հոսեփ Հաջիբեգյանը, լինելու է հայերենով, այս անգլերեն նաև ունեն, բայց այս անգամ ամենայն դեպս այդ ճաշկերույթին լինելու է լանչնի ժամանակ լինելու է հայերենով Շիրազ հայտնի Glendale Avenue-ի վրա գտնվող Glendale եւ Harvard փողոցի հատման կետում գտնվող այդ ռեստորանի մեջ է լինելու այս հանդիպումը։ Ես հիմա եթե վերադառնանք Ֆարեսլանի պատմականը նորից մի կարճ բացատրեք մեր ժողովրդին 120 տարի առաջ ես գիտեմ դոկտորը որ այցելել էր գնացել էր Իտալիա գեղեցիկ թաբլոներ, այսինքն այդտեղ մենակ գերեզմանատուն չի, այլ exhibition-ներ է լինում, ցուցահանդեսներ կան, համերգներ նույնիսկ ունենք, ուրեմն ճիշտ նշեցիք, Forreston-ը առաջինն է պատմության մեջ, որ 1906 թվին է սկսել, բայց 18 թվից սկսած փոխել են կերպարը, որ ոչ թե լինի տխուր միտեղ, մութ միտեղ, լացելու միտեղ, այլ կանաչ միտեղ, արվեստով լի park, այսինքն այգի ոնց որ լինի, եւ Glendale-ի Forreston-ը առաջինն է, ունենք museum, որտեղ ցուցահանդեսներ են լինում, եւ վերջերս ճիշտ ասած, մի քանի շաբաթ առաջ վերջացավ հայ արվեստագետների ժամանակակից, որ հիմա կենթանի են կան, իրենց ցուցահանդեսը կար, 20-ից ավելի արվեստագետներ, շատ գեղեցիկ ցուցահանդես էր, մի քանի օր առաջ ցավոք սրտի վերջացավ, եւ նաեւ ունենք Hollywood Hills-ում Hall of Liberty, համերգասրահ։ Ով էր մտածել, որ հանգստարանում կամ գերեզմանատանը կլինի համերգասրահ ու շատ գեղեցիկ, կա եւ պիտի այդել նշեմ, որ հոկտեմբերի 11-ին կիրակի հայկական միջոցառում պիտի ունենանք։ Ուրիշ անգամներ կմանրամասնեմ, բայց ճիշտ նկատեցիք, որ Forreston-ը ոչ միայն տխուր մի տեղ է, այլ կյանքով լի եւ հատուկ է այդպես արված, որ իտալական արձաններով, Միքելանջելոյի արձաններով, ցուցահանդեսներով եւ այլն, ու այնպես է սարքված, որ մշտական է, հավիտյան։ 200-500 տարի հետո էլ նույնը պիտի մնա եւ ավելի լավը լինի։ Այդ ձևով է սարքված։ Ինչ որ ես ավելացնեմ, այս դոկտորը ինչ որ հիմնադրել է այս Forreston-ը, ինքը խիստ քրիստոնյա անձնավորություն է։ Այսինքն
սեր ընտանիքը այսպես որտեվ ես ծանոթ էի իրենց ընտանիքի հետ ճանաչում էի պատճառ ուներ հարևաններ են եղել եւ խիստ ընտանիքը այսպես հավատացյալ քրիստոնյաներ էին եւ նպատակը դա էր որ քրիստոնյաներին օգտակար լիներ հիմա տարիներ անցել է 120 տարի անցել է ամեն ինչը ժամանակի ընթացքին փոխվում է բայց ընդհանուր գաղափարը այդ դոկտորի որ տասնյակ տարիներ է իհարկե մահացել է գաղափարը աշխատում են պահեն որ սա նաեւ փառք է այո Dr. Eaton-ը իր գաղափարն է եղել որ հարթ գեղեցիկ իհարկե եթե Հոլիվուդի ուզում եղել է գեղնիկներ կան այսպես շատ լիճ կա եւ այլն ճիշտ ամենայն դեպս եկենք ծրագրի ավարտին եթե կուզեք մի բան ավելացնեք խնդրեմ Պարզապես կուզեի հիշեցնել որ այս համարով կարող եք զանգեք 818 988 2222 հայախոս եթե մեկի հետ կուզեք կապնվել եւ շնորհակալություն ձեզ պարոն Վրեժ նորից մենք անշուշտ կհանդիպենք այս թեման շատ կարևոր թեմա է շատերը չեն ուզում խոսել իհարկե ինչպես նշեցի բայց շատ կարևոր է որ մենք հայերի համար մեր ինչն է ընտանիքն է ամենակարևորը որ մեր երեխաների վրա ճնշում հոգս չդառնանք եւ իմ գործը նա է որ նախորոք մարդկանց բացատրենք պայմանները որ հետո հոգս չլինի այսօրվա խնդիր այսօր լուծենք որ վաղը մյուսօր օրը թող ուշ գա բայց երբ որ գա խնդիր չլինի չմոռանաք ինչ որ ճաշկերույթը ինչ որ կազմակերպեն են Շիրազ ռեստորանի մեջ եթե ցուցադրենք հեռախոսը համար կա այնտեղ նաև ինչ որ տեսնում եք 323 250 8906 եթե ցանկություն ունեք գնաք այնտեղ տեղեկություններ քաղելու համար կարող եք մասնակցել այս անվճար ճաշկերույթին եւ լսել այնտեղի ներկայացուցիչներին, որը հայերենով ձեզ ինչ որ հարկավոր է կբացատրեն եւ ձեր հարցերին ամենակարևոր հարցերին կպատասխանեն, չէ՞։ Եվ դուք ներկա եք լինելու։ Այո։ Ինքն էլ ներկա է լինելու, իր հետ կարող եք այնտեղ ավել մոտիկից ծանոթանալ ձեր ընտանիքի շահ ձեր ընտանիքի Շնորհակալություն որ եկաք մասնակցեցիք այս հարցազրույցին եւ հույսով կվերադառնաք շուտով նորից կտեսնենք ուրիշ ծրագրի համար Այսպես բարեկամներ ծրագիրը եկավ իր ավարտին ձեզ կհանդիպեմ վաղը մի շնորհանդիպ